se țintură, de două gearte. Am dat hanzelă de la Zanghivera, asumim bațec dură, pe ce că gearteng. Iar ai geamnă că lișeții e Հերս մեզ տարավ ապահով մի տեղ։ Տարավ զուգարան այդ ժամանակը տեսավ այդ համոզվեց, որ դա ապահով տեղ չէ, տեղափոխեց մեզ սենյակ, մեր մանկական սենյակը։ Ես քրոջ քրերիս հետ գտնվում ենք այդ ժամանակ անկողնում, երեք հոգով պարկած էինք։ Հիշում եմ, որ այդ մեծ քուրս, երբ որ նայեց պատուհանից, մեր կողմը քար նետեցին։ Թուրքերը պատրաստված էին, նախնական դրանք բերել էին քարեր, բուժնիկներ, սրած արմատուրներ, որով որ պետք է տսպանեին հայերը։ Երբ քարը որ նետեցին, այդ քարը մեզ չդիպչեց, որովհետև մի երբ կարամ ասեմ, որ մի աստվածային ուշ կամ մի ձեռք չթվեց օգնի մեզ, ընկավ մեր անկողնու տակ։ Եվ տենց շարունակ մենք մեր մոտը ստրեսային վիճակ է, մենք դողում ենք պարկած, եվ անթատ մտածում ենք, լսում ենք ձեներ, եվ որ վարում են նախկանց, տանջում են, դա անմոռանալի բան էր։ Եվ ամենամեծ դեպքը, երբ որ հայրս մտավ սենյակ, ես ճիշտ է փոքր էի, 5 տարեկան էի, բայց զգում էի ամեն ինչ։ Մինչև սկսելը ես մոտիկացա պատուհանին, այդ տեսա այդ ոստիկաններին, որոնք ազերներ վարդում էին, հարում էին, որպեսզի հարդել էին այդ բանվարանը, որտեղ որ ավակված էին հայերը։ Եվ հանդրանից սկսվեց ամեն ինչ։ Եվ որ հայրս մտավ սենյակ, ես ասեցին, եթե մի գնաք, ես սպանելու եմ։ Հանիկը աշորջոյց ասեց, եթե մի վախեցի այդ որդի, ես կսպանեմ նրանց։ Եվ այդ խոսքերը տպագրվեցին իմ սրտի մեջ էր մնացին։ Կասեմ, որ ես կուզենայի, որ այդ մարդասպաները պատասխան տան իրենց ոճարգործության համար։